Սա ամբողջ հայազգի հաղթանակն էր։ Հաղթանակ, որին սրտաթրոփ ու անհամբեր սպասել էին 20 տարի։ Հաղթանակ, որը Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի ըմբշամարտի Հայաստանի ֆեդերացիայի տարիների քրտնաջան աշխատանքի ոսկե դրոփն է։ Հաղթանակ, որը երջանկության ու սա ամբողջ հայազգի հաղթանակն էր։ Հաղթանակ, որին սրտաթրոփ ու անհամբեր սպասել էին 20 տարի։ Ֆիզիկական կուլտուրա և սպորտի զարգացման գործում ներդրած մեծ ավանդի, Հայաստանի մարզական ոլորտին ցուցաբերած նշանակալի աջակցության համար, Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը պարգևատրվել է պատվո շքանշանով։ թվականին Ռիո դե Ժանեյրոյում կայացած 31-րդ ամառային օլիմպիական խաղերում տարած փայլուն հաղթանակի և Հայաստանն աշխարհի նստարժանավորին ներկայացնելու համար հունահռոմեական ոճի ըմբիշ Արթուր Ալեքսանյանը պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի շքանշանով։ Music.